Հենա, իսկ իրանց երեխեքը, հենա մեկը կա, եկել ա մեծ-մեծ խոսում ա, Բելառուսի նախագահին ա պաշտպանում Հայաստանի Հանրապետությունում, որովհետև տղեն մի անգամ առաջնագծում չի կրակել, Կոտայքի մարզում կրակել ա և հիմա փախած ա, և բռնելու ենք, բերենք նստացնենք, լակոտ չես փախնելու ոչ մի տեղ, չես փախնելու, հերդ էլ քեզ չի փրկելու, հորեղբերդ էլ, Ռոբիկ հորեղբերդ էլ քեզ չի փրկելու, ոչ մեկ չի փրկելու։ Այ դուք տենց եք, դուք Ղարաբաղի մասին խոսում եք, դուք Ղարաբաղում մի հատ չեք կրակել, դուք կրակել եք Տեցի կռուգում, Երևանի կենտրոնում, Աբովյանում, Առինջում, գլուխներդ պատին կտակ, չոքեցրած, բոլորիդ բերելու եք պատասխանատվության։ Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ, լակոտիկ, Բելառուսից վզից բռնած բերելու եք և բերելու եք դրել։